Նշեմ, որ Վագիֆ Խաչատրյանը Անահիտ Ավանեսյանին ասել է, որ քան որ արդեն Հայաստանում է, լավ է, նա կարողացել է շփվել առողջական վիճակի վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն կրկին մեզ չտրվեց, հարազատները դեռ նրան չեն տեսել, նրա հետ հանդիպել է առողջապահության նախարարը, նա միայն ասաց, որ Վագիֆ Խաչատրյանի վիճակը իր զրույցից երևում էր, որ լավ է, բայց նա հիշեցրեց, որ ունի քրոնիկ հիվանդություն եւ այդ մասին խոսում էր նաեւ բժիշկը։ Ես հիշեցնեմ, որ վերջին շաբաթների ընթացքում Վագիֆ Խաչատրյանի առողջական վիճակը Ադրբեջանում վատացել էր, Ադրբեջանի բանտում եւ նա տեղափոխվել էր վերակենդանացման բաժանմունք։ Հիշեցնեմ նաեւ, որ քրոնիկ հիվանդությամբ պայմանավորված հենց Արցախի բլոկադայի ժամանակահատվածում նա ուղևորվում էր Երևան եւ գերեվարվեց Հակարիի կամրջին եւ հենց այդ կամրջով էլ վերադարձվել է նա։